Հին հայերը նոր տարին կամ ամանորը հազարամյակներ շարունակ նշում էին տարին երկու անգամ։ Մեկը գարնանային գիշերը հավասարի օրը, մարտի 21-ին, որը խորհրդանշում էր մեռնող և հարություն առնող արևաստվածությունը, արային, երկրորդ ամանորը նշվում էր նավասարդի 1-ին, այսինքն օգոստոսի 11-ին, այն օրը, երբ հայկ նահապետը հաղթեց Տիտանյան Բելին, ու այսպես մինչև 18-րդ դար, երբ կաթողիկոս Սիմեոն Երևանցին անցկացրեց տոմարագիտական ռեֆորմ, որի համաձայն հայերն ամանորը սկսեցին նշել հունվարի 1-ին։ Ամանորից անբաժանելի ծիսական երկաշարերն ու կերակուրները փոխանցվել են սերնդից սերունդ ու հասել մեր օրեր, սակայն խորհրդային ժամանակաշրջանում ավանդական կերակուրների մեծ մասը փոխարինվեց նորերով ու հազարամյակների պատմություն ունեցող ծիսակարգային ուտեստները մատնվեցին մոռացության։ 5 օրից ամանորը իսկ դա նշանակում է, որ ամանորին բոլորից սիրած եւ սպասված բանը դա ոչ միայն տոնն է, ոչ միայն տարու փոփոխությունն է, այլ մեզ հայերիս համար ամենագլխավորը սեղանը։ Ինչպես պատրաստել ամանորի սեղան, սեփական փորձովը դիմել է ամենահամուտ հայ խոհարարի, եւ այս անգամ մենք փորձելու ենք պատրաստել ավանդական հայկական ծիսական ուտելիքներ։ Այն ինչ մենք պատրաստում ենք պատրաստել եւ ներկայացնել, ոչ մի կապ չունի այն ամենի հետ, ինչ դրված կլինի ձեր ամանորի սեղանին, բայց ամեն դեպքում կարող եք նայել եւ տեսնել, թե ինչպես են մեր նախնիները դարեր շարունակ պատրաստել եւ հենց ամանորի վայելել այդ ամենը։ Որոնք են ամանորի ավանդական հայկական ուտեստները։ Խոզի բուդը ավանդական հայկական սեղանի հետ որևէ կապ չունի։ Ինչպես պատրաստել տարեհացն ու ինչ կապ այն ունի ծիսական արարողակարգի հետ։ Եկեք պատկերենք մեծ էտար դրա վրա, որովհետև էյություն բառն է, էանալ բառն է, որն է եղել Բագրատունիների տոնական սեղանի զարդը, 14-րդ դարի ու Տրանսիլվանիայից հայտնաբերված հայկական բացառիկ վաղադրատոմս։ Քան էլ լավ չստացվես, բայց իմ ագնջիկը կա։ Ծիսական ամանոր, սեփական փորձով։ Ոչ իմ պարոն Մամուլյան, ինչպես եք։ Լավ, Տիգրան ջան, դու։ Լավ, փորձառու խոհարարը ընթառաջելով մեր թիմի խնդրանքին համաձայնում է սովորեցնել ու պատրաստել ամանորի հայկական ավանդական ուտեստներ։ Ցետրակ Մամուլյանն ասում է, որ ծիսական ուտեստների ցանկը մեծ է, ու որ մենք կպատրաստենք ամենախորհրդանշականն ու տիպայինը։ Պատրաստելու ենք տարեհաց, դրանից հետո քաղցր աղանդեր, դրան գումարած ականջապուրը։ Մեր նախնիները այդ աշխատատար կերակուրներն են պատրաստել, հավաքվել են նախորեին հանձնարարություններ, գերդաստաններով պատրաստել, լավ տրամադրություններով զրուցել եւ այլն, այնպես որ շուտ պատրաստվող կերակուրը տեղին չէ։ Խոզի բուդը ավանդական հայկական սեղանի հետ, խնդրում եմ դուք ասեք, պարոն Մամուլյան, կապ ունի թե չէ։ Որևէ կապ չունի, բնականաբար որևէ կապ չունի, ինչպես խոհարարությունը, խոհանոցը, այնպես էլ այլ իրականություն, իրականության մեջ այլ երևույթներ, կամաց-կամաց գնաց դեպի շուտ պատրաստվող, դեպի ջանք չպահանջվող այսպիսի գործառույթներ։ Իսկ իրականում ընդհակառակը պիտի լիներ։ Այո, պիտի ընդհակառակը լիներ, որովհետև մենք հրաժեշտ ենք տալի անցյալ տարին։ Մենք երդաստանով պիտի հավաքվեինք, տատիկները, հանձնարարություններն են, թորնիկներն են, երեխաներն են եւ այլն, պատրաստեն եւ շփվեն եւ ամեն ինչ մնար այդ հատը մնար անցյալ տարում։ Տոնական սեղանի համար ցանկացած կերակրետ տեսեք ունեցել է նախ ծիսական նշանակություն։ Բացի դրանից եղել է դյուրամարս, որ սեղանի շուրջ հավաքվածները բազմապիսի ուտեստներ փորձեն, բայց չշեղվեն։ Ժամանակն է կապել խոհարարական գոգնոցն ու դնել գլխարկը։ Ալյուր, մածուն, շաքարավազ, ձու, աղ եւ մի քիչ կերակրի սոդա։ Կերակրի սոդա։ Եվ ունենք ամենակարևոր նյութը, ամենակարևոր մասնիկը, որ պիտի թաքցնենք, մետաղադրամ է։ Մետաղադրամ։ Փայլատի թևով փակված, պիտի թաքցնենք խմորի մեջ։ Պատրաստելուց հետո պիտի միասին մասնատենք, բաժանենք 12 մասի, որը խորհրդանշում է, խորհրդանշում է 12 ամիսները ամենավաղ։ Բայց կարելի է այստեղ հստակ այդպես կանոնակարգված չի, կարելի կարող ենք նաև կտրատել ընտանիքի անդամների թվով։ Հասկանալի է, ես մտածում եմ, որ 12 դա ամիսների թիվը պիտի լինի, բայց ես կտրատենք մենք մեր նկարանող խմբի եւ նաեւ այլ մասնակիցների թվականակով, բաժանենք, կտեսնենք թե ում ընկա։ Ում ընկա մետաղադրամը։ Այո։ Նախ պետք է պատրաստել տարեհացը, որպես կանոն թխվում էր թարմ հաց, տարվա առաջին հացը, նույնիսկ եթե դրա կարիքը չկար։ Հնում դա եղել է առաջինը, ինչ կտրել ու կերել են ամանորին։ Սկսում ենք խմորը պատրաստելուց։
Սկզբից ավելացնում ենք 60-ն։ Խմորը կարող ենք այլ տեսակի, մենք գիտենք խմորների տեսակները, կարող ենք նաև ոչ 60-ով, բայց մի քիչ պիտի այդ խմորը 60-ով լինի, թթված լինի։ Թթու միջավայր պիտի ունենա, շաքարավազն էլ ըստ ցանկությամբ։ Շատ կարծես։ Այսինքն աչքաչափով ենք անում, եթե ես ճիշտ հասկացա։ Ու սկսում ենք խառնել, հա՞։ Սա կերակրի սոդա։ Փորձառու խմորեղեն պատրաստողները միգուցե որոշ բան նկատեն, այն չլինի, ես շատ հմտացած չեմ խմորեղեն պատրաստելու մեջ, բայց նորից ասեմ, որ եթե տրամադրությունը կա, եթե լավ ամենը կարևորը սերն է, դուք ինձ ասացիք, այսինքն սիրով պիտի պատրաստի, ես չգիտեմ ինչպես է սերը հասնում կերակուրին, բայց հասնում է ամեն դեպքում, դա հաստատ է։ Տիգրան ջան, կերակրատեսակը օրգանիզմի նման բան է, ավելացրեցինք ձու, իդեպ մեկ ձու, սա կախված է չափից, եթե մենք ուզում ենք մեծ, բնականաբար բաղկացուցիչները ավելի շատ են, ուզում եք դուք խառնեմ, ամեն կտեսնեք, ինձ ոնց ստացվում է խառնել, այսպես հա, այո, հարում ենք մինչև միատար զանգված ստանալը, դրանից հետո ավելացնում ենք ալյուր, շարունակում խառնել այնքան, որ ստացվի խմորը։ Իդեպ, եթե տանը նորը հարս կա, տարեհացը կարելի է պատրաստել նրա տեսքով, ու եթե ջորոցում խմորն ուղ չի, նշանակում է այդ տարի տանը ավելացում է լինելու։ Հմուտ խոհարարն ասում է, որ սերն ու ջերմությունը կերակրին փոխանցվում են մատների միջոցով, ու պատճառն էլ հենց դա է, որ խմորը սկսում ենք ձեռքերով հունցել։ Ես անեմ հիմա։ Այո, այո։ Եվ շատ հասարակ, շատ հեշտ պատրաստվող բան է, նորից կրկնեմ, սրա իմաստը կարևորությունը հենց լավ տրամադրությունը։ Լավ տրամադրությունը, ինքը գաթայատիպ ինչ-որ բան է ստանալում։ Այո, կարելի է այդպես ասել, բայց այդ դեպքում ինչու մեր տներում չեն պատրաստում սա, այլ պատրաստում են օտարացին ինչ-որ բաներ, կոպեկները, մետաղադրամները դնում են դրանց մեջ, քանի որ սա, այո, ներկրված դրսի միջոցով ընդունված բաներ։ Միգուցե տեղյակ չեն մեր տանտիկինները կամ ով զբաղվում է դրանով, որ կա հայկականը, ավանդականը, որը շատ ավելի համով է, որը շատ ավելի ավանդական է, քան նույն, չգիտեմ, եվրոպական այդ գաթայատիպ զանգվածները։ Կա այդպիսի բան, այո, այնուամենայնիվ տեղեկացվածության խնդիր կա։ Ես հիմա սրան արդեն վերջացնեմ, այն կարծիքով շատ լավ խմոր ստացվեց։ Դե ես էլ մասնագետ չեմ, բայց ամեն դեպքում ջանում եմ, որ լավ ստացվի։ Ես հիմա այսպես կպահենք մի քանի րոպե, ունցած խմորը թողնում ենք մի փոքր հանգստանա, այդ ընթացքում լվանում ենք ձեռքերն ու մաքրում սեղանը, որից հետո վերադառնում խմորին։ Ստացած խմորը, այսպես կբացենք։ Ալյուրը ինչի համար ենք ցանում ներքևում, կներեք ինձ իմ անգրագիտության համար։ Չկպչի, որ չկպչելու համար։ Այո, հիմա մի քիչ էլի բացում ենք, էլի խառնում ենք։ Եվ ամենա հիմնական բանը, խնդրում եմ դու թաքցնես սա։ Այո, որտեղ ցանկանաս։ Որտեղ ցանկանաս։ Ահա, կարելի է հետո խառնել։ Այո, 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 իհարկե, իհարկե։ Որ հասկանալի չլինի, հա, թե որտեղ թաքցրեցինք։ Այսպես։ Այո, հիմա պիտի բացենք։ Բացում ենք խմորը հիմա։ Սա տեղադրում ենք տարայի մեջ, որ հետո գնա ջեռոց։ Այո, հիմա ինչ-որ մի ձև, ինչ-որ մի բան պատրաստի վրան դնելու համար։ Այո, ինձ թվում է ամենահինը դա էտարն է, եկեք պատկերենք մեծ էտարն դրա վրա, որը էություն բառն է, էանալ բառն է, դեր պատրաստի։ Սա մի քիչ հաստանեմ, հա, ես, որ ինքը ամբողջությամբ վրան լինի, սենց պիտի կլորացնենք, սա մի փոքր սա պիտի բացել, որ հնարավոր լինի դա անել, հա, այսպես, չէ՞։ Ոչ, ներքևից, այսպես։ Ավելի, հա, տեսա, ուրեմն մեծ ստացվեց մեզ մոտ։ Մի փոքր էսի բարձրացնեմ վերև, այսպես, սա էլ դա էլ խաչի մաստիկ է։ Սա էլ, բայց սա մեծ ստացվեց, ու այսպես, ինձ թվում է նորմալ է։ Այո, հիմա մի քիչ ձվով ներկում ենք, հա։ Այո, այո, ձվով ներկում ենք, սա ինչի համար ենք անում, պարոն Մամուլյան։ Սա որ տեսքը գեղեցիկ լինի, լավ կարմրի, նույնիսկ մեր
պատրաստած այս խմորեղենը տեսքի մեջ էլ մեզ գրավի։ Որովհետև ես խորին համոզմունք ունեմ, որ այն ինչ մենք ուտում ենք, նա պիտի ունենա շատ գեղեցիկ տեսք։ Այո։ Հենց այսպես էլ կուղարկենք ջրոց։ Ահա, մենք ստացանք հետևյալ տարեհացը, ճիշտ եմ ասում։ Իհարկե տարեհացի վրա տարբեր նախշեր կարող են լինել, բայց մենք պատկերեցինք այդ տարը, որը ամենահին հայկական տարերից մեկն է, որը խորհրդանշում է էություն, դա հաստատ էանալ, հաստատ սա ուղարկում ենք ջերոց։ Դրեցինք ուղիղ 180 աստիճանի վրա, սա բացենք, հա։ Բացեցինք ու տեղադրեցինք մեջը։ Հուսով եմ չենք փչացնի այդպես ամեն ինչը, եթե անգամ ես մեծ ցանկություն ունեմ, պարոն Մամուլյանը թույլ չի տա։ Փակեցինք եւ 15 րոպե ունի, այնց ժամ չունի, բայց մենք 15 րոպե ենք ֆիքսենք։ Տարեհացը ջերոցում է եւ այժմ պետք է պատրաստել բողկով ու մեղրով աղանդերը։ Մի քիչ տարօրինակ է բողկով։ Ինչպես են բողկը տապակում մեղրի մեջ ու ինչ կստացվի։ Ոչ միայն յուրամարս, այլ նաեւ օգնի մարսողության։ Եվ որն է եղել հայկական արքունիքի ուտեստը։ Ծիսական ամանոր, սեփական փորձով։ Սեփական փորձով ու հմուտ խոհարարի օգնությամբ պատրաստում ենք ամանորի հայկական ավանդական ու ծիսական ուտեստներ։ Սետրակ Մամուլյանի խորհրդով 3 ուտեստ ենք պատրաստում՝ տարեհաց, բողկով քաղց ավենիկ և ականջապուր։ Տարեհացն արդեն ջեռոցում է ու գրեթե պատրաստ, մնում է սպասել ևս 15 րոպե։ Անցնում ենք հաջորդ ուտեստին։ Պետք է պատրաստենք 11-ից 14-րդ դարերի անիի խոհանոցին պատկանող աղանդեր։ Դրա համար հարկավոր է սև, բողկ, մեղր և գետնանուշ։ Մի քիչ տարօրինակ է բողկով, դա։ Տվեք ես կտրատեմ, դա պարզ է։ Ես կասեմ, հիմա չափսերը, ես կասեմ, թե ինչ չափսերով պիտի լինի։ Զուտ աշխատում չկտրել։ Հո, լավ դանակա։ Այո։ Չէ, անկես լավ դանակա։ Պրոֆեսիոնալ դանակի մի քիչ ավելի բարակ, քանի որ ինքը երկու շերտ է։ Ամենավտանգավոր ես վերջ, վայ գնաց։ Այո, կարող ես իջեցնել այդ երկրորդ շերտը, որ հանգիստ։ Կարևորը, որ ձերքը չվնասենք մենք։ Չէ, ձերքը չվնասի, մթերքը ուտելու համար ձերքը մի հատը, որ վնասեցինք, ընդամենը երկու հատ ունենք, հա, եսպես։ Այո։ Ինչ արեցինք, պարզապես չակացնում ենք, հիմա մեղր ենք ավելացնում։ Մեղր բողկով տարօրինակ համադրություն է ամեն դեպքում։ Տարօրինակ է, բայց եթե մենք հաշվի առնենք, որ աղանդերը որպես այդպիսին լավ սնվելուց հետո պիտի նպաստի մարսողությանը, այն մենք արդեն սկսենք ձերծ մնալ, ձեռնպահ մնալ այն աղանդեր կոչվածները, որ կրեմով, բիսկվիտով, չգիտեմ ինչ են տորթերը, այսինքն պիտի լինի ոչ միայն յուրամարս, այլ նաև օգնի մարսողության։ Այո, բողկը խաշի ժամանակ հատկապես ուտում ենք, որ մարսողություն։ Այո, լավ։ Եվ իսկ խաշը հայկական է։ Իհարկե, իհարկե, խաշել բառից է։ Խաշել տարօրինակ է ու գրեթե անհավանական, բայց է ողկը տապակում ենք մեղրի մեջ։ Չեմ էլ պատկերացնում, թե վերջում ինչ ենք ստանալու, բայց անում եմ այնպես, ինչպես ասում է փորձառու խոհարարը։ Տապակելու ընթացքում անընդհատ խառնում ենք ողկով մեղրն ու վերջին փուլում ավելացնում գետնանուշը և թողնում, որ մի փոքր էլ տապակվի։ Առայժմ կեսը, ամբողջի կեսը։ Ուսումնասիրեցի մեծ քանակությամբ գրականություն, ինտերնետային կայքեր եւ այլն։ Ես այդպես էլ չհանդիպեցի հայտնի կին խոհարարի։ Բոլոր խոհարարները իտալական խոհանոցներում, իսպանական խոհանոցներում, Փարիզում տանն ես թողել։ Տանը։ Հայտնի խոհարարին։ Տանը։ Ո՞վ է պատրաստում մայրիկից համեղ։ Չեմ կարծում։ Ո՞վ է պատրաստում տատիկից համեղ։ Իհարկե կա այսպիսի բան։ Դա էլ արդեն հոգեբանական այսպես դաշտում է, որովհետեւ սիրով պատրաստել Սիրիլիի համար արտակարգ համեղ է լինում։ Բայց կա նաև կենսաբանական այդպես երևույթ, որը ապացուցված է։ Այո։
տղամարդու մոտ համահոտային հատկանիշների համար պատասխանատու օրգանները մի քիչ ավելի զարգացած են, շատ քիչ։ Շատ քիչ, բայց։ Բայց այստեղ պիտի հաշվի առնել նաև, որ հատկապես հանրային սննդի օբյեկտներում աշխատող խոհարարի գործը շատ ծանր է։ Շատ ծանր է եւ շատ դեպքերում կանանց համար մի քիչ անընդունելի։ 8 ժամ, 10 ժամ, 8 ժամ ոտքի վրա եւ մտքի աշխատանք է, եւ ֆիզիկական աշխատանք է, եւ լարում կա, եւ պատասխանատվության զգացումը, որը տանում է էներգիա, ուժ է տանում։ Պարոն Մամուլյան, օրինակ եվրոպական մի շարք երկրներում, զարգացած երկրներում, զարգացող երկրներում շեֆ խոհարարի ինստիտուտ կոչվածը շատ հստակ գործող համակարգ է։ Հայաստանում ամեն դեպքում շատ քիչ տեղեր եմ ես անձամբ հանդիպել, որ շեֆ խոհարար լինի կամ, չգիտեմ, հատուկ ուտես շեֆ խոհարարի կողմից։ Հանրային սննդի ընդհանրապես նկատմամբ այլ մոտեցում կա։ Կան ոճային շատ ոճային ռեստորաններ։ Այս կամ այն ռեստորանը նույնիսկ ճանաչում են ավակ խոհարարի անվամբ և գիտեն, թե նա ինչ ուղղվածություն ունի։ Մեզ մոտ ինչ պիտի լինի, ուր գնում ենք, քաբաբ, խորոված, ինչ պիտի լինի, ավակ խոհարարի ինստիտուտը այստեղ էլ պիտի զարգացնենք։ Այստեղ պիտի զարգացնենք։ Այսինքն ձեր կազմակերպության խնդիրներից մեկը, եթե ոչ առաջնայինը, հենց դա է, որ զարգացնենք շեֆ խոհարարների ինստիտուտը։ Կարծես թե շատ շեղվեցինք, վերադառնանք ողկով քաղցրավենիքին։ Այն գրեթե պատրաստ է։ Գետնանուշն ավելացնելուց հետո մեր աղանդերը դարձել է ոսկեգույն։ Հարկավոր է այն հանել կրակի վրայից ու թողնել, որ սառչի։ Պատրաստ է նաև տարեհացը։ Այն հանում եք ջեռոցից ու քաղցրավենիքի պես դնում մի կողմ։ Ժամանակն է անցնել Բագրատունիների ամենասիրած ուտեստին՝ ականջապուր։ Այսպես է կոչվում 14-րդ դարի տոնական ապուրը։ Գերակրատեսակի Բաղդարատոմսը վերջերս է հայտնաբերել Սեսակ Մամուլյանը ընկերների հետ ոչ ավել, ոչ պակաս Տրանսիլվանիայում։ Տրանսիլվանիայում այս ապուրի օր է հայտարարված։ Եվ մի օր հավաքվում են ամբողջ երդաստաններով ու պատրաստում են։ Խմորից բարակ շերտերը հարկավոր, իսկ խմորը անում են ձվով միայն, ալյուր եւ ձու։ Ալյուրով եւ ձվով։ Եվ այսպիսի քարագուսի կտորներ պիտի պատրաստեն։ Աղացված միս, համեմած աղացված, այստեղ կարևորը այդ խավեմուկը կարող է մարդը ըստ ճաշակ։ ըստ ճաշակ։ Եվ մի երկու առանց արդեն խմորի գնդիկներ ենք ավելացնելու, սրանք դոլվատ են կոչվում։ Դոլվատ։ Դոլվատ, այո։ Երբ որ այդ ականջապուրը տանք, այս ականջիկները եւ այն մսի գնդիկները, մսի գնդիկներից ում որ ընկավ, այդ տարին հաջողակ է լինի։ Հաջողակ պիտի լինի։ Բայց ամենակարևոր բանի մասին եմ ուզում խոսել, սա խորուտն է, խորուտի հումքը։ Ինչ են արել հայրենիքի համը եւ բույրը պահելու համար։ Կաթը երացրել են 40 օր դրել համապատասխան ջերմաշնտակ, որ թթվի, եւ ամեն անգամ ամեն օր այդ կաթի 3-5%-ը թարմ ավելացրել են խառնը։ Վերջում 40 օր հետո այդ թթված կաթը երացրել են, հենց որ կտրվեց, դարձավ կաթնաշոր, քամել են, կաթնաշորի վրա ավելացրել են աղացած կանաչի, քարաուզ, մաղադանոս եւ թարխում, շատ առատ, ու նորի ջերմային մշակման են ենթարկել։ Կարող ենք այսպես պահել, կարող են նրանք ինչ են արել, չորացրել են, չորաթանի մի տարատեսակ է ստացվել, չոր այսպես սև եւ կանաչ գույնի համեմունք է։ Գլխավոր բաղկացուցիչը սա է։ Այո, սա է։ Պատրաստում են նոր ավելացնում, հիշելով համը, հիշելով համը դեռ հայրենիքի, բայց միասին ինչ են անում, սա խմորը, մատով փոքր, փոքր այսպես, այ փոքրիկ մի կտոր միս է դրվում եւ ծալում ենք, Տիգրան ջան։ Ծալբերակ այստեղ սխմում ենք, լավ սխմեցինք, եւ մատով այս եզրը նորից սխմում ենք։ Այնքը ցագի նման ականջիկներ կամ ցագի նման, լավ, փորձեմ։ Այո, իհարկե։ Սա դրեցինք այստեղ մի փոքր, փոքր միս, փոքր շատ արեցի։ Այսինքն այստեղ մի քիչ սխմի։ Այստեղ։ Այո, այո։ Ստացվեց, հա, իմը պետքան է լավ չստացվեց, բայց իմ ականջիկը կա։ Հա, ոյ փոքրեր, մեծեր, այստեղ լավ սեղմում ենք։ Ահա, հասկացա։ Որովհետև դա է սեղմում, ինքը չէր ամրանում։ Ու այստեղ մատը դրեցինք, վերցինք երկու կողմով եւ փաթաթեցինք։ Նայեք, ինչ լավ ստացվեց։ Այս մեկը ինձ թվում է լավ ստացվեց։ Դես ինչքան
որքան աշխատատար է, չէ՞։ Հա, շատ մանրաստերից շփվում ենք, խոսում ենք, զրուցում ենք։ Հայապահպան գործում մեծ դերակատարություն ունի, հատկապես Տրանսիլվանիայում։ Այսպես հավաքվում են մարդիկ, որոնց տեսնելիս այսպես դիմագծերով չես պատկերացնի, որ նրանք հայկական ծագում ունեն։ Բայց ես կերակուրը պատրաստելիս հիշում եմ, իրենք ասում են, որ մենք հայկական ծագում ունենք։ Հիմա երրացված ոսկորի թույլ արգանակ, շատ է այս խաշի նման արգանակը չինա։ Մի քիչ թույլ, այո, մի քիչ աղենք անում, հաշվի առնելով, որ այստեղ համեմունք կա, բայց աղ չկա, թթվաշություն կա այդտեղ։ Ականջիկները ավելացնում ենք զգուշորեն մեջը, որ ինքը ծողոտվում է մեջը։ Ոչ, ավելացնում ենք նաև խուրութը։ Խուրութը, սա չորաթան է, այո, հատուկ համեմունքներով պատրաստված, դա ինչ քանակությամբ ենք մենք։ Երկու գտալ։ Ոչ ավել։ Այո, որովհետև ինքը շատ ուժեղ համային գամա ունի, եթե ես ճիշտ եմ հասկանում։ Ես ավելին ասեմ, սա մոլեկուլյար խոհանոցի հիմքն է։ Ականջները որքան պետք է եփեն արգանակում, շատ համեղ է բուրում, ինչպես պետք է մատուցել ուտեստները եւ վերջապես ինչ տեսք ունենան դրանք։ Ծիսական ամանոր սեփական փորձով։ Սեփական փորձով ու փորձառու խոհարարի հետ պատրաստում ենք ամանորի ավանդական ծիսական ուտեստներ։ Արդեն պատրաստել ենք տարեհաստ ու ողկով քարծրավենիքը։ Տրանսիլվանիայում գտնված, բայց հայկական ականջապուրն էլ արդեն դրել ենք կրակին ու հասել վերջնական փուլին։ Այժմ վերադառնում ենք աղանդերին ու Սետրակ Մամուլյանի հետ թավայի զանգվածը բերում վերջնական տեսքի։ Այսպես սեղմում ենք, բայց այնպես, որ ջուր չկա թա մեջը։ Հասկացա, դու կարեք ես նայեմ վերջնական տեսնեմ ինչա։ Հա, կոլոլակ, հա? Այո, կոլոլիկ։ Կոլոլակ, կոլոլիկ, կոլոլիկ։ Վերսեմ, սեղմեմ։ Այո, լավ սեղմում ենք, որ չքանդվի։ Էսպես իմ փոքր ոչինչ։ Փոքր ստացվեց, բայց ոչինչ, ոչինչ։ Բայց դա համեստ, համեստ կոլոլակ ստացվեց ամեն դեպքում։ Ես ոմ եմ, թե ինքը այնպես շիրա կլինի ու կկպնի ձեռքերին, բայց ոնց որ չէ։ Ստացվում է բոլորին հայտնի մրջնաբույնի նման մի բան, որն ամենայն հավանականությամբ շատ համեղ է։ Երեք ուտեստներն էլ արդեն պատրաստ են։ Մնում է ականջապուրը լցնել կավե ամանի մեջ։ Փոքրիկ ականջիկները կան։ Իսկ ջուրը չենք լցնում։ Լցնելու ենք, իհարկե։ Լցնելու ենք, ապուր է։ Հոտը հավատացնում, իհարկե, էկրանների հոտը չի փոխանցվում, բայց շատ, շատ, շատ համեղ է բուրում։ Եվ համեղ, եւ յուրահատուկ հոտ ունի։ Այ այս ապուրն է, որ պատրաստում էինք։ Եվ ինչ ենք անում, սա ավելացնում ենք։ Ոչ, սա ավելացնելու ենք աղանդերին։ Աղան, դա աղանդերի։ Այո, աղանդերի համար։ Հիմա աղանդերը կբերենք։ Աղանդերը բերեմ։ Ամենաշատ դուր եկավ աղանդերը քեզ։ Հա, ինձ շուտ։ Եվ անակնկալ էր, եւ այդ բաղադրիչները իրար խառնել, ա եւս մեղր է։ Մի քիչ էսպես։ Մեղր։ Էլի մեղր։ Այն մատուցման այդ ատրիբուտները էսպես։ Եվ դա մի քիչ, այո, մի քիչ էսպես ձևավորում եւ նաեւ համային հատկանիշները ինչ որ մի քիչ։ Հա, անեմ։ Այո, այո։ Ես սա չորացած խոտաբույսեր են, հա։ Չորացած նանա։ Նա մենակ նանա։ Այո, միայն։ Մինչև մատուցելը հարկավոր է, բայց ինչպես հարիր է հմուտ խոհարարին, արդյունքը պետք է մատուցվի մաքուր սեղանին ու յուրահատուկ ձևով։ Ասում են, կարևոր է, որ կերակուրը մատուցվի այն սեղանին, որի վրա պատրաստվել է։ Ըստ լեգենդի, եթե սեղանը փայտից է, այն կլանում է պատրաստողի սերն ու փոխանցում համտեսողին։ Եվ պատրաստ են, պարոն Մամուլյան, մեր ուտեստները, սա աղանդերն է, դեսերտ կոչվածը, սա տաք ուտեստն է և սա մեր տարեհացն է, ինձ թվում է տարեհացը ամենագլխավոր բաղկացուցիչն ու բաղադրիչն է, սկսած իր անունից, այսինքն տարեկան հացը, տարին ամփոփող և տարին սկսվող։ Եվ նաև հույսով, այդպես հույս տվող։ Հույս տվող։
Երեկու տեստ, որոնք ավանդական հայկական ամանորի սեղանի զարդն էին դարեր շարունակ։ Նախ ճաշակում էին ականջապուրը, որի մեջ կա տավարի միս, խմոր ու ամենակարևոր բաղադրիչը՝ չորաթան։ Ականջապուրից հետո կարելի է վայելել քաղցրավենիքը։ Այն բաղկացած է մեղրի մեջ տապակված սև բողկից ու գետնանուշից, որը մատուցում են վրան մի փոքր անանուխ ավելացրած։ Իսկ երբ փոխում էր տարին, նոր տարում առաջինը տարե հացն էին կիսում և ում բաժին հասնել միջինքը, նա էլ հաջողություն կուներ նոր տարում։ Ինձ խոհարար դուրս կգա պարոն Մամուլյան։ Ըստ ձեզ։ Տիգրան, այո։ Դու ամեն ինչ սիրով ես անում։ Հա, ես մեծ բավականություն եմ ստանում։ Ես աշխատելիս զգացի, որ դու մտովի այդ պատրաստելիքի մեջն ես։ Շատ խոհարար չէ, որ մտովի այդ ինչ որ պատրաստում են դրա մեջն են։ Հենց այսպես ու հազարամյակներ շարունակ մեր նախնիները պատրաստվել են նավասարդին, կաղանդին կամ ամանորին։ Այս ծիսական ուտեստները հասել են Հնդկաստանից մինչև միջերկրականի ափեր։ Ուտեստներ, որոնց գոյության մասին մոռացել են։ Մինչդեռ դրանք մեր դարավոր պատմության ու ազգային կենսագրության անբաժանելի մասն են ու ամանորի ծիսական ընծան։